Mám to zjede chlanec, tedy jsem tykrán, no jezdí za šepřesk tam inchpes qashel. Pravilácii futbolí, David Kuisa, Dubaj, Jekta, Minecrafta. Մտնում եք մեդիա գետը Եթե գտաս Անդրեասը առաջին անգամ ես քաշում ու ուրիշ ձևա, երկրորդ անգամ ուրիշ ձևա։ Դրանով չեմ կարող։ Տեսա թուրցվի։ Դավա յարագացրու արագ, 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 օպա։ Են արդեն բերեց։ Չէ։ Դավա շիտը սխմում եք ու խաղում եք։ Հիմա սխկում եք եսի, հիմա տեսեք, նայք եսեք, դե մի կծեր, սերվերը, սաս դեր սերվեր մի խոսքով, դե ինչ ես որ ես կանուսյով, հեկ եք, բաժանորդագրվեք, ստեսությում։